կարևոր խոսակցություն ունենալ այն ժամանակ, երբ որ դու նորմալ վիճակում ես գտնվում, դու ստապ ես, թե ներվային տեսանկյունից, որ հանգիստ ես, ինչ որ էքստրա էմոցիոնալ ինչ որ վիճակի մեջ չես, ոչ ոգևորված դրական, ոչ էլ ջղայնացած խոսքի, այդ ստապության մասին է խոսքը։ Ես դաժե որ գիշերը լավ քնած չեմ ելնում, հետո օրվա մեջ ինչ որ եթե տենց կարևոր խոսակցություն ալնում, ես զգում եմ ինչքան այդ անդրադառնում իմ վրա։ Ու վատենա որ երբ որ սկսում ես խոսալ, մանավանդ երբ որ ինչ որ բացասական խոսակցություն է, ինչ որ նենց է աշխատում ուղեղդ, որ չես կարող կանգ առնես, ուղղակի քո adekvatությունը ոնց որ անջատվի, գնա երկրորդ պլան, ու ավելի շատ ինչ որ բան միանա քոնը առաջ բրդելու ու ինչ որ բան ապացուցելու։ Ոչմ եթե այդ նենց մարդու հետ հանդեպ որ ջերմ ինչ որ էմոցիաներ ունես, այդ պահին այդ ջերմությունը շատ թուլանում է ու միանում է ինչ որ ինքնապաշտպանողական բան, ինչը երևի օքեյ է, որ սկսում ես քո տեսանկյունից էլի նայել հիմնականում արդեն քոնը պաշտպանել, որ չգիտեմ, որ քո կոմֆորտից չզրկվես, դաժե կարող է իրականում քո կոմֆորտին ոչ մեկ ոչմ չի անում, բայց այդ պահին այդ վտանգն ես երևի զգում, ու դրա պատճառով այդ միանում է։ Ես կուզեի կարողանալ ավելի լավ կառավարել այդ բանը, զայրույթ երևի, չգիտեմ դաժե։ Ավելի ճիշտ ստապությունը պահել էլի, որտեվ լիքը արտաքին ինչ որ կարևոր բաներ կան, խոսքի ուրիշ մարդկանց հետ կապված, որոնք իրոք կարևոր են, իրոք շատ մեծ արժեք ունեն այդ քո զգացածները, բայց այտենց պահերի, ինչ որ կրիտիկական պահերի, այդ սաղ անջատվում է, բայց իրանց արժեքը մեկը մնում է, պրոստը դու այդ պահին չես բռնում այդ ամեն ինչ, այդքան չես ֆիքսում։ Ու ուղեղդ միանգամից կենտրոնանում է հենց քո վրա, նրա վրա, որ քեզ կոմֆորտ լինի, նենց ոնց որ դու այդ պահին պատկերացնում ես, բայց իրականում քո կոմֆորտը շատ հավանական է, որ դեռ հավանական չէ։ Վստահ եմ, որ իր մեջ ներառում է ոչ թե մենակ այդ ինչ որ այդ պահին ես դու զգում, այլ նաև այն ինչ որ անջատվել է, այսինքն քո այդ վերաբերմունքը ուրիշ մարդկանց հանդեպ, ովքեր քո համար թանկ են։ Այդ վերաբերմունքը որ ունես ու իրենց կարևորությունը որ կա, այդ ամեն ինչը էլի մտնում է քո կոմֆորտի մեջ։ Ու դրա համար ինչ որ տենց լուրջ խոսակցություններ կամ որոշումներ կայացնելու համար ինձ թվում է պետք է այդ վիճակից կտրվես, ես հաշետ չգիտեմ դաժե ինչ որ լուրջ տենց խոսակցություններ ունենալուց ինչքանով է ճիշտ պաուզա վերցնել, թեկուզ ամեն մեկին ինչքան որ պետք է, թեկուզ մի ժամ, այնքան որ դու կարողանաս մի հատ սառես, էլի այն սաղ կարևոր բաները նորից միանան ու դու նոր մտնես այդ խոսակցության մեջ։ Չգիտեմ ինչքանով է տենց ճիշտ, կարծում եմ ինչ որ բան կա դրա մեջ։ Բայց այդտեղ արդեն կարևոր է զարգացնել այդ ինքնակառավարումը, որ դու կարողանաս քեզ այդ պահին զսպես, չտրվես այդ բանին, իսկուշենյային հենց այդ պահին ինչ որ բաներ խոսալ, որտեղ դու խոսում ես այն ակնկալիքով, որ ինչ որ հարցեր պետք է լուծվեն, բայց մեծ հաշվով ուղեղի մեջ իդեալական սցենարը այն է, որ դու քո ասելիքը ասես, դիմացինը համաձայնվի։ Բայց այն ինչ որ քո մեջ է տեղի ունենում, այդ նույնը տեղի ունենում դիմացինդ մեջ։ Ու նույնիսկ ինքն էլ իր ցանկությունն էլ այն, որ ինքը իրան ասի, իր մեջ դե դուզ գա, իր մեջ քո համար ոչ մի ինչ որ չբացահայտված բան չթողի ինքը, բայց դու ուղղակի համաձայնվես, то есть ամեն մեկս ակնկալում ենք, որ մենք այնքան ճիշտ ենք այս հարցում, որ պրոստը մեր ասենք ու դիմացինը ասի հա վայ ճիշտ է, չէի մտածել։ Բայց պրակտիկայի մեջ вообще տենց չի աշխատում։ Պրակտիկայի մեջ երկու կողմն ունեն կարծիք եւ տեսանկյուն, ու դե կան մոտ դժվարություններ, ինչ որ հարաբերություններ կառուցելու, թե ինչ որ սիրային, թե ընկերական, ոչ կարևոր է կոմունիկացիան ինձ թվում է անընդհատ պահել ինչ որ
բարձր level-ի վրա, որ սա խոսացվի։ Պրոստը դա դժվար, որտեղ միշտ չի, որ հարցերը հենց այդ պահին կարան լուծվեն, էլի, то есть որ խոսաս։ Ըստ երևի պետք է համբերատար լինել ու հավատալ, որ լավ է լինելու։ Չեմ ասում կուրորեն հավատաս, բայց այդ տրամադրվածությունը ունենաս, էլի, ամեն դեպքում, որ տրամադրվես դեպի լավը, ոչ թե դեպի վատը։ Ուշում համբերատար լինես ու հավատաս, որ լավ է լինելու ու դրա շնորհիվ այդ հիմնականում համբերատարության շնորհիվ կարողանաք ուղղակի ձեր մտահոգություններով կիսվեք, բայց համբերատարությունը կանոնը նրանում, որ կիսվեք ու всё, ու թողեք իրար այդ ինֆորմացիայով, որ պրոստը դիմացնի իմանա, թե իր համար ինչ որ կարևոր մարդ, ինչ մտահոգություն ունի։ Բայց վիզ չվերցնեք հենց այդ պահին հարցերը լուծել, էլի, որտեվ չեք կարող ուղղակի։ Ոնց թե խոսում եք ինչ որ բանի մասին, որը որ այս պահին չկա, այլ ձեր պատկերացումներն են, դա вообще դժվար է ինչ որ ճշմարտությանը մոտ եզրահանգման գալ այս պահին հենց։ Դա համբերատարության հետ կապված, իսկ լավ տրամադրվելու հետ կապված ինձ թվում է, որ այդ պոզիտիվ տրամադրվածությունը все-таки տանելու է հնարավոր լավագույն ուղղությամբ։ Կարող հնարավոր լավագույնը էլի այն չի, ինչ որ դուք ուզում եք, то есть կարող ձեր հնարավոր այդ մաքսիմումը բավարարիչ չի, բայց ամեն դեպքում դրական տրամադրվելը ոնց որ միակ ելքը լինի, գոնե հասկանալ այդ սահմանները, որտեղ է, որտեղ ինչքանով կարող ձեզ լավ լինի։ Որտեղ այդ կարևոր պահը կա, որ այն ինչի շուրջ որ տարաձայնություններ կարող լինեն, այդ կարող լինի ինչ որ սովորությունների կամ վախերի հետևանք, բայց այդ չի, որ ձեզ միավորել է։ Ու երբեք պետք չի մոռանալ հենց այն ինչը որ միավորել է ձեզ, որտեվ այդ ամենաուժեղ բանն է այդ պահին, փաստացի դա ստեղծել այս պահը։ Նո, այն պահը նկատնում, որ դուք իրար հետ եք ամեն դեպքում։ Ու երևի թե все-таки ինձ թվում է, որ մեր ուղեղը մի քիչ ավելի լավ ամեն ինչ ճոգում կան մենք, այսինքն մեր ենթագիտակցությունը ավելի լավ է ճոգում, քան մեր գիտակցությունը, ու դրա համար, եթե все-таки մենք այս շփման մեջ ենք, նշանակում է, որ այն ինչը որ արժեք է հանդիսացել շփման համար, ինքը ավելի ուժեղ է, քան այն ինչը որ այս պահին մեզ խնդիր է թվում։ Միգուցե խնդիրն էլ է ուժեղ, բայց ուզում եմ ասեմ, այդ պարզ կդառնա, էլի ինչ որ պահի։ Չպիտի այդ առաջացած ինչ որ խնդիրը, որը էլի եմ ասում շատ հավանական որ վախի վրա հիմնված է լինի, չպիտի ինքը կարողանա ծածկել այն լավ բաները, որոնք որ կան։ Вообще в целом երևի պետք է փորձել պահել այդ adekvatության սահմանը ու ոնց որ այդ բացասական պահերին ինչ որ քո մեջի կատարվող այդ կաշան սկսում ես հանել քո մեջից, ու դե մեղադրելու բան չկա իրականում, ոնց որ քո մտահոգություններն ու վախերը քեզ թուլացնում են այդ պահին, ու դու սկսում ես այդ քո մեջից հանել, ու դա դիմացինին կարող հաճելի չլինի, նույնիսկ ոնց որ դիմացինի արածը քեզ կարող հաճելի չլինի, բայց այդ տեղի ունենում ամեն դեպքում։ Հիմա ինչքանով հնարավոր է այդ կառավարել, պետք է կառավարել, բայց ինչքանով որ չի ստացվում, մեկը տեղի է ունենում։ Ու դրա համար ես մտածում եմ, որ դրան զուգահեռ պետք է չմոռանալ նաև լավ բաները բարձրաձայնել։ Նախ գնահատել լավ բաները, չմոռանալ իրենց մասին։ Ու երկրորդը չպահել ձեր մեջ, որ այդ սաղ բացասականի կողքին դիմացինը նաև վստահ լինի քո կողմից դրականի մեջ, որ դու այդ դրականը տեսնում ես։ Դե ոնց որ օրինակ, եթե ինչ որ զույգ է, ով որ անընդհատ բարձրաձայնում ու ցույց է տալիս
սերը իրար հանդեպ ու այն որ գնահատում է մեկը մյուսին, ինչ որ դժվար պահերի վсё-таки այդ դրական բաները իրենց տեղը գտնելու են, էլի, ու ինչ որ չափով որոշիչ են լինելու ինչ որ հարցերում, որտեղ անդադ այդ քեզ հիշացնելու է, թե խիեք ամեն դեպքում դու կես կետին հասել, ոնց որ ասում են այդ հարցը, երբ որ կարա լինի, դու կարաս տենց կուրանաս ու չջոգես вообще ինչի տա պետք է ամեն ինչը, բայց երբ որ դուք այդ սիրո մասին չեք մոռանում, բացի զգալուց, էլի այդ զգալը ոնց որ այդ եմ ասում, որ կարա ինքը հանգի ինչ որ պահի էմոցիաների պատճառով, բայց բանն էլ այդ բարձրաձայնելն է հակառակը, ոնց որ անդադ ուժ է տալիս այդ դրական էմոցիաներին, ոնց որ այդ վատ պահին դուք անդադ նաև ջոգում եք, որ կա ինչ որ բան, ինչի համար արժի պայքարել, իսկ եթե դրականը չի բարձրաձայնվում, ինձ թվում է ավելի հեշտ է մոլորվել դրա մեջ, թե вообще ինչ է տեղի ունենում քո կյանքում ու խիա քեզ էդի պետք, ու դրականը իրականում դաժե որ ասում եմ բարձրաձայնել, այդքան բարձրաձայնել նկատի չունեմ, ինչքան ցույց տալ, ու բարձրաձայնելը ցույց տալու ձևերից մեկն է, բայց նկատում բարձրաձայնել ուղղակի մասին չի խոսքս, որ պրոստը անդադ իրար ինչ որ պուպուշ բառերով դիմեք կամ ասեք, որ իրար սիրում եք, բայց զերո էմոցիա դնեք դրա մեջ, կակրաս հակառակը, որ այդ բարձրաձայնածը ինքը լինի էմոցիայի արտահայտման ձև, ոչ թե փորձ, ինձ թվում է вообще հարաբերությունների համար անկեղծությունն է շատ կարևոր ու մեկ-մեկ այդ անկեղծությունից խուսափում ես հենց էլի վախի պատճառով, որ այդ հարաբերությունները կարող վնասվեն, բայց այդ ոնց որ իրականությունից խուսափելու ինչ որ բան լինի, էլի, որ դու վախում ես, որ այն ինչը որ կա քո մոտ կամ դիմացինի մոտ կարա խնդիր լինի այդ հարաբերությունների համար, բայց եթե ինքը կարա խնդիր լինի, ինքը արդեն իսկ խնդիր է, պրոստը դուք դա չեք բարձրաձայնում կամ չգիտեք դրա մասին, բայց անգամ եթե չբարձրաձայնեք, եթե այդ քո իմաստն այդ ինչ որ ձև արտահայտվելու է հենց շփման մեջ, հարաբերությունների մեջ, բայց միևնույն ժամանակ անկեղծ լինելն է այդ ռիսկն է իր մեջ պարունակում, որ կարա եւ հենց այտենց էլ լինի, ինչից որ վախում ես, բայց արդյոք այդ չի միակ ձևը այդ հարցի պատասխանը ստանալու, հա բարդ է, որ կյանքը ինքը լիմիտավորված ժամանակ է, ու եթե այտենց բաց անկեղծ ու թափանցիկ կլինի սաղ, այդ ռիսկը մեծ է, որ դժվար կլինի հասցնել փորձերի արդյունքում գտնել հենց այն ինչ որ փնտրում ես, բայց մյուս տարբերակն էլ էդի ուղղակի ձևացնելն է, որ դու գտել ես այն ինչ որ ուզում ես, բայց իրականում դու չգիտես դա թե չէ, որտեվ դու բաց չես եղել ու տեղ դուք ամեն ինչ չգիտեք, ինչքանով որ կարաք իմանալ, էլի, ու մեկ էլ դժվարություններից մեկը այն է, որ լավ բանի շատ արագ ես սովորում, ու այդ էլ է պատճառ հանդիսանում, որ այդ սովորելը, որ ավելի դժվար է դառնում ամեն վայրկյան գնահատելը, բայց ինձ թվում է այդ ինչ որ գեղեցկություն տեսնելու բաներից մեկն է, տարբերակներից տարբերակներից մեկն է, որ ոնց որ կա օրինակ մեր շուրջը ինչ որ գեղեցկություն, հա, օրինակ այդ կարող լինի բնությունը, կարող լինի հենց ինչ որ թեկուզ քաղաքային կյանքի մեջ ինչ որ տեղի ունում, դրա մեջի գեղեցկությունն է, էլի, ոնց որ կա այն ինչ որ կա, բայց դրա մեջ կա նաև գեղեցկություն, ու դու երբ որ ֆիքսվում ես, դու տեսնում ես այդ գեղեցկությունը, երբ որ չես ֆիքսվում, ուղղակի ապրում ես քո կյանքը ու այդ ամեն ինչը տենց ինչ որ ֆոնային մի բան դառնում, նույն ձև ինձ թվում է սիրած մարդկանց մեջ էլի դու այդ լավին սովորում ես, այդ գեղեցկության այդ մարդու սովորում ես, արտաքին չէ, էլի, խաչա կարող արտաքին լինի, բայց ընդհանուր նկատի ունեմ, ու այդ դառնում է քո համար ինչ որ սովորական բան, դու դադարում ես դրա վրա ֆիքսվել, բայց ինքը կա, ոնց որ եւ կա մեր շրջապատող գեղեցկությունը,
ու այդ հնարավոր է պարապացնել էլի ոնց որ դու սովորես էդի նկատել, սովորես դրա վրա ֆիքսվել։ Օրինակ նույն դրսում է ինչ-որ տեղի անում, երբ որ մի քիչ ավելի շատ ես ֆիքսում, երբ որ մի քիչ ավելի շատ արժեք ես տալիս, դու սկսում ես ավելի շատ նկատել այդ գեղեցկությունը տեղի ունեցող բաների մեջ, ինչ-որ ձայների մեջ, երևույթների մեջ, լիքը ինչ-որ մանր դետալների մեջ եւ այլն։ Ու երբ որ դու քո մեջ երբ որ դու աշխատում ես դրա վրա, դու արդեն ավտոմատ սկսում ես այդ տեսնել, հետո էլ քեզ պետք չի անդադ գիտակցված ինչ-որ ֆիքսվել դրա վրա, բայց այդ նաև ինչ-որ իմ համար շատ մեծ բավարարվածություն է տալիս այդ զգալը, այդ ամեն ինչի մի մասը լինելը։ Լրիվ նույն ձև կարծում եմ, որ հարաբերությունների մեջ եթե դու փորձես դիմացինիդ գեղեցկության վրա կենտրոնանալ, թույլ չտաս այդ ամեն ինչը դառնա սովորական, էլի, դու անդադ շարունակես հիանալ այդ մարդով, ինձ թվում է հետո էլ այդպես ջանք չի պահանջելու արդեն, պրոստը քո ոնց որ ուղեղին սովորացրած ես լինելու, որ այդ ոչ պակաս կարևոր բանը մնացած տարբեր բաներից։ Ես իրականում ինչ-որ թեորիա է իհարկե եւ ուղղակի հույսեր, բայց կա նաեւ հավատ, որ այդ տենց աշխատում է։ Ոնց որ դժգոհ ես փորձես ու դա աշխատի, բայց դու չիմանաս ինչքան վաղ դա կարա տենց շարունակվի։ Դες կարող ինչ-որ մի բան հիմա աշխատի, հետո չաշխատի։ Բայց իմ մեջ կա հավատ, որ եթե կա փոխադարձ, ոչ փոխադարձ ամեն ինչ, այդ դեպքում հնարավոր է միասին ոնց որ փորձել անդադ նույն ալիքի վրա լինել, էլի կարող է ինչ-որ պահի մեկը մի ալիք բարձրանա, ուրիշ պահի մյուսը բարձրանա, բայց ընդհանուր դուք իրար մոտ ալիքների վրա գոնե կլնեք ու այդ ալիքները նույն օվկիանոսի մեջ կլնեն, էլի, ոչ թե տարբեր։ Უშում կարևոր է նույն բանը ուզել ու նույն բանին հավատալ, որ երկուստ է այդ նույն ուղղությամբ գնաք, էլի, նկատի ունեմ։ Իսկ դրա համար էլի հավանաբար կարևոր է կոմունիկացիան շատ, որ դուք միշտ համ տեղյակ լինեք, համ վստահ լինեք մյուսի ցանկությունների վրա։ Որտեղ կոմունիկացիայի բացակայության դեպքում դուք կարող եք մտածեք, որ գիտեք դիմացինի ցանկությունը, ու կամ կարաս սխալ իմանաս, կամ կարաս իմանաս այն ինչը որ վերջի անգամ ես լսել իրանից։ Բայց կարող լիքը բան փոխված է լինի, ու այդ փոխվելն էլ չպետք է թողես նրան, որ այնքան է լռության մեջ էփվի, որ փոխվի մի հատ նենց բան դառնա, որ դու արդեն չիմանաս դրա հետ ինչ անես ու вообще ոնց է այդտեղ հասել։ Փոխվելը միանգամից չի փոխվում, էլի միշտ ինչ որ աստիճանաբար է տեղի ունենում, ու եթե միասնիկ եւի կարևոր է այդ process-ին ներկա լինել փոփոխությունների, էլի։